Խաղաղվեք։ Բարև ձեզ։ Այսօր քրոջս հետ որոշել ենք բացենք իմ Եսթալի նվերները, որը ստացել եմ Կորեայից։ Սա ապրիլի իմ նվերն է, իսկ այս մեկը մայիսի։ Եվ նաև գները կճշտենք, կտեսնենք այս անգամ ինչ արժեքի նվերներ են ուղարկել։ Առաջինը Mary and May ֆիրմայի հաղարջի էքստրակտով վեգան սերումն է, որը դեմքի սև կետերի համար է։ Вообще հոտ չունի, հեսա շատ ծախում երեխեք։ Վստահում ենք Սյուզեին բացել է։ Ահա։ Ինքը բավականին մեծ շիշ է։ Օ, ինչ ծանր Քանի է։ միլի է։ 80։ Հա? Փաստորեն 80 միլի է։ Ասեք բացենք։ Եվ հիմա գինն էլ կճշտեմ։ Օ, այսպիսի տեսնում եք։ Դեղին ինքը սերում է։ Հա, ավելի շատ սենց ջրային է ինքը։ Հոտը, բայց Չունի հոտ։ Հոտ չունի։ Հոտ չունի, դեմքի սև կետերի համար է։ Երեխեք, էսի ով չի սիրում բան, հոտ ավետ, вообще հոտ չունի։ Ու թեթև ջրային հիմքով սերում է։ Mary and May Blackberry Serum, made in Korea։ Հա, գինը։ Հեսա տեսեք, screenshot-ն էլ կտեղադրեմ, զեղչված գնով 62 զլոտի 75 գրոշ է, որը հայկական դրամով անում է 6473 դրամ, բայց իր արժեքը իրական 89 զլոտի 65 գրոշ է, որը 9248 դրամ։ Ասեք, որ շատ շնորհակալ ենք, շատ շնորհակալ ենք Եսթայլին։ Անցնենք հաջորդ նվերներին։ Ռետինալ պարունակող աչքի տակի կրեմը, ասեմ, որ ռետինալը շատ լավ է դեմքի կնճիռների համար, նոր առաջացող կնճիռների եւ արդեն որ կան այդ կնճիռների համար շատ լավ է։ Ես արդեն ինչքան ժամանակ օգտագործում եմ ռետինալ, հենց դեմքի սերում ռետինալ, աչքի տակի կրեմ, որ կնճիռներս ինչքան հնարավոր է ուշ հայտնվեն։ Սա էլ եկեք բացենք։ Էս ի՞նչ է։ Ինչ հետաքրքիր է։ Ա, տեսեք, ինքը այս դեղինն է։ Ու հիմնականում ռետինալը այսենց դեղին գույն է ունենում։ Ինքը դեղին գույն ունի, նույնիսկ որ տարածում ես, շատ փափուկ ֆորմուլա է։ Ու այստեղ էլ ապակի, հիշեք, եթե օգտագործում եք ռետինալ, ռետինալը հիմնականում երեկոյան են օգտագործում, որովհետև արևի ճառագայթներից ինքը իր ուժը կորցնում է։ Տես ինչ մասկա է։ Հա, լավ, ես հիշեցի։ Ինչ ա որ։ Ես էի պատվիրել։ Սենց ինչ որ տուփ ա։ Մեջը ինձ թվում մի պուճուրիկ ինչ որ բաներ են, ու սենց մեծ տուփի մեջ են դրել ուղարկել։ Է որ մի հատ տրենդ կար, սենց բացում, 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 բացում են։ Վերջում թուղթ ա լինում նվերը, թղթի վրա գրում ա գնա բացի դարակը։ Տուր։ Պատասխանատու գործը տանք Սյուզեին։ Ճիշտ եմ ասում։ Բացում եմ։ Ինչեր են։ Թվում է սենց ինչ որ բանը, այս նոր ինքը նոր պրոդուկտներ են, երևի դրա համար սենց ուղարկել են։ Սենտելա, Ա, Սենտելա է պարունակում։ Այս այդ ֆիրմայի պրոդուկտներն է այս մասում։ Բավականին գեղեցիկ փաթեթավորված է։ Առաջին դուք տեսեք։ Այո։ Երկու պրոդուկտ է։ Առաջինը 90 միլիգրամանոց 5%-անոց Սենտելա է պարունակում ու niacinamide։ Սենտելան բույս է, հակաբորբոքային, որ ինքը ազդեցություն ունի, niacinamide-ն էլ դեմքի յուղայնությունը կարգավորելու համար է։ Այո։ Վաու, շատ սիրուն է։ Վախ, էս ինչ cute է։ Շատ օրիգինալ եւ գեղեցիկ փաթեթավորում։ Դե իհարկե փակ է։ Ինքը սուրճի բաժակի տեսք ունի։ Սրա արժեքներն էլ գտա, այսինքն սրա արժեքն եմ նայել հիմա։ 52 զլոտի 35 գրոշ է, որը հայկական դրամով 5400 դրամ է, բայց սա զեղչված արժեքն է, իսկ իրական արժեքը 87 զլոտի 15 գրոշ։ 87, 15։ 9000 դրամի կարգ։ 8990 դրամ։ Միայն սա։ Լավ, եկեք բացենք։ Լավ, եկեք բացենք։ Haru Haru Wonder ֆիրմայի կրեմն է։ Դե ասա։ Փոք ինքը միանգամից խոնավեցնում է մաշկը, շատ լավ կրեմ է։ Ու եկեք կարդանք, թե ինչի համար է։ Գելային կրեմ է, որը պարունակում է ցենտելա, ասացի, նիցիամիդ, վիտամին C, մարմնի մաշկի գրգռվածությունը մեղմելու, հիպերպիգմենտացիան նվազեցնելու եւ մաշկը լուսավորելու համար, այսինքն, որ մաշկի տոնը բացացնում է, այդպիսի կրեմ է։ Նախատեսված է բոլոր տեսակի մաշկերի համար, այդ թվում զգայուն մաշկի համար։ Լավ, անցանք առաջ։ Dark Spot Go Away Serum, այսինքն սև կետերը հեռացնելու համար է նորից ու պարունակում է 4% Սենտելա։ Սենտելա։ Մոնիկա, բացիր։ Պտտիր վագրը գլուխը։ Իսկ սա նույն ֆիրմայի գելային հիմքով շիճուկն է, նույնպես մաշկի գույնը տոնավորումը բացացնելու համար է։ Տեսեք, թափանցիկ գելային հիմքով շիճուկ է։ Նա ինչ փափուկ է։ Այո, բավականին փափուկ է։ Առանց հոտ շատ լավ է։ Ոչ թե գույնն է բացացնում, այլ օրինակ, որ ունենում եք պիգմենտներ, այդտեղ, չգիտեմ, մի քիչ մուգ ա լինում կամ բան, ինքը ընդհանուր մաշկի տոնը հավասարացնում է ու իրանց կողմից ինչ որ սենց քարտեր էլ կա, հենց Haru Haru Wonder, հիմա կարդանք, ասեմ ձեզ ինչ է այստեղ գրած։ Այստեղ, որ սա նկարած է, որ նոր պրոդուկտ է։ Դրա համար էլ ուղարկել են, որ փորձեմ։ Դե ինչ, այսօրվա համար այսքանն էի պատրաստել, պետք է այս տեսանյութս մոնտաժ անեմ, տեղադրեմ, որպեսզի կարողանամ հունիս ամսվա համար իմ պրոդուկտները ընտրեմ, քանի որ եթե չեմ տեղադրում YouTube-ի լինքը, թույլ չի տալիս, որ հետագա ամիսների իմ պրոդուկտները պատվիրեմ։ Լավ մնացեք, մինչ նոր հանդիպում։